Brazil Gertamgor. Պատմության մեջ առաջին անգամ օլիմպիական խաղերին հայ մարմնամարզուհի է մասնակցում։ Ռիոյի օլիմպիական խաղերում մարմնամարզության սպորտաձևում Հայաստանը ներկայացրեց ամերիկացի Հուրի Գեբեշյանը։ Նա երկխաղաքացություն էր ձեռք բերել, որպեսզի միջազգային մրցումներում իրավունք ունենա հանդես գալու Հայաստանի դրոշի տակ։ Օլիմպիական 31-րդ խաղերում Կիրակի առավոտյան զուգափայտերի վրա նրա կատարած հնարքը հավանաբար կկոչվի նրա անունով Գեբեշյանի հնարք, քանի որ դա նորություն էր զուգափայտերի վարժությունում։ Այս մասին գրել է ամերիկյան հեղինակավոր Wall Street Journal-ը, նշելով, որ հայ ներգաղթյալների թորնուհի 27-ամյա մարմնամարզուհին Քլիվլենդից է։ Զուգափայտերի վրա 360 աստիճանի շրջադարձով նա մի նոր հնարք կատարեց ցածր պտտաձողից անցնելով բարձրին։ Նա արժանացավ հանդիսատեսի ծափահարություններին։ Վարժությունից հետո նա համբուրել է զուգափայտը։ Զուգափայտերի վարժությունում նա 13-րդ տեղում էր, բայց մյուս գործիքների վրա վարժություններում նա ցածր միավորներ է ստացել։ Հանդիսատեսը սուլել է մրցավարների տված գնահատականները, գտնելով, որ դրանք շատ ցածր են Գեբեշյանի ելույթների համար, իսկ նա շարունակել է համբուրել վարժությունների սարքավորումները։ 27-ամյա մարզուհին ասել է, որ սա իր վերջին մրցումներն են և համբույրներով հրաժեշտ է տալիս սպորտին։ «Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել սպորտին», ասել է նա, նաև նշելով. «Ամենտեղ հայեր կան, զարմանալի է ամենտեղ տեսնել նրանց», ասել է Գեբեշյանը, ով ինտերնետում հանգանակության հատուկ կայքում հաշվի համար էր ներկայացրել օլիմպիական խաղերին մասնակցելու աջակցություն ստանալու նպատակով։ Մրցումներից հետո նա ստորագրել է Հայաստանի դրոշը, ասելով, թե իր նպատակն էր Հայաստանի համար տեղ բացել մարմնամարզության քարտեզի վրա։ Կիրակի օրը նա մրցումների էր դուրս եկել սպիտակ մարզազգեստով, որի վրա խորանարդիկներով պատկերված էր Արարատ լեռան ուրվագիծը։ Նա ասել է, որ իր տատը և պապը փախել են ցեղասպանությունից և որ իր ծնողները ծնվել են Լիբանանում։ Ներկայիս խնդիրների մասին Գեբեշյանն ասել է, թե քաղաքական լարվածություն կա Հայաստանի և Ադրբեջանի Թուրքիայի միջև օլիմպիական խաղերում, դա փոքրինչ անհարթ համարելով նա միևնույն ժամանակ նշել է, որ ինքը և մյուս մարզիկները խնդիրներ չեն ունեցել։ Ռիոյում ամերիկահայ Հուրի Գեբեշյանը լուսանկարվել է Ռուսաստանի թիմի անդամ Սեդա Տուտխալյանի հետ, ով նույնպես հայկական ծագում ունի, չնայած նրան զրույցին խանգարում է այն հանգամանքը, որի տարբերություն Գեբեշյանի Տուտխալյանի հայրենը աղքատիկ է, գրում է Wall Street Journal-ը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեին տված հարցազրույցում Հուրի Գեբեշյանն ասել է. «Հրաշալի զգացողություն ունեմ վերջապես օլիմպիական խաղերում ելույթ ունենալու կապակցությամբ. անասելի հպարտ եմ և ոգևորված Հայաստան այս խաղերին ներկայացնելու համար. Ամեն անգամ մրցաելույթներիցս հետո գործիքները համբուրելը կապված էր այն բանի հետ, որ օլիմպիական խաղերն իմ վերջին մրցումներն են. Մարմնամարզությունը ինձ շատ բան է տվել և ինձ մնում է միայն շնորհակալ լինել այս մարզաձևին», ասել է։ Բոլոր գործիքների վարժությունների արդյունքում, բազմամարտի վերջնական արդյունքում, Հուրի Գեբեշյանը գրավել է 37-րդ տեղը, իսկ դա նշանակում է, որակավորման փուլը նա չի անցել։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն հայտնում է, որ նա դուրս մնաց հետագա պայքարից։ Մրցումները շարունակելու են առաջին 24 տեղը գրաված մարզուհինները։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ևս նշում է, որ Հուրի Գեբեշյանի անունով կանվանվի նոր տարը, որը նա կատարեց զուգափայտերի վարժության ժամանակ։